Xiaomi Mezzazum, Vibet Sportum. Katarek Deposit, U Profit Boost, Null Funktion, Kaktivana. Vibet, Haratek, Hachuki Hamash. Ասա երկու օր արդեն, այսօր երրորդ օրն է, հավաքում ենք։ Առաջի երկու օրը ցույց է եղել, այնքան որ ցույցի պահանջներն էլ եղել է Արցախի կարգավիճակը, մեկ էլ մեր փախստականներից կարգավիճակը, ովքեր ապաստան գտած են Հայաստանի Հանրապետությունում։ Նախ ասեմ, որ այս երկու օրվա ընթացքում ոչ մեկ մեզանից չի մոտիկացել, կառավարությունից թե թեկուզ չգիտեմ, ընդհոփ զարմացած ենք, որ թե մարդու իրավունքների պաշտպանը Հայաստանի Հանրապետության, թե Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանը, թե ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանի հանձնաժողովի նախագահն, ինչքան գիտեմ, ինքը հրաժարական չի տվել, ինչքան գիտեմ, թափուր չէ, ուզում եմ ասեմ տեղը, թե միգրացիոն ծառայության կողմից, չգիտեմ, ոչ մեկ չի մոտիկացել մեզանից, չի հարցնում, ինչ խնդիրով է դուք ստեղ, բայց մեր խնդիրը այսօր անորոշ է, այսօր երկու տարի է արդեն, մենք Հայաստանի Հանրապետությունը, մենք կոպիտ ասած մեզանից ոչ մեկ չի մոտիկանում, ասի դուք ով եք, ինչ եք, որտեղից եք եկել, փաստորեն Ադրբեջանից մեզ, Ադրբեջանի Հանրապետությունը մեզ մեր տներից, այսպես ասած, կոպիտ ասած հանելա որպես ագրեսորներ, չէ՞, տենց ենք, չէ՞, մենք տենց էլ, որպես ագրեսոր, կարող այնչ որ միտեղ որպես տերորիստ, հիմա մենք ստեղենք մեզանից ոչ մեկ չի մոտիկանում, չի ասում, ով եք, ինչ եք, բայց մենք բազմից անգամ խնդիրներ ենք ներկայացրել, պրոբլեմներ ենք ներկայացրել, փորձում ենք, չգիտեմ, Արցախում դա ինչ-որ մի կարգավիճակ են այս ձևը, տեղահանվազներ, թե ինչ պայմաններով են տեղահանել, թե ում հետ են պայմանավորվել տեղահանել, թե չգիտեմ, այս ձևի հարցը է, որը որ մեր համար այսօր անհասկանալի է ու մեր համար թիմ մեկ հարց է։ Դա, բայց ասում են ինչ-որ փոխհատուցումների մասին են խոսում Արցախում, այդքան ասում են, որ մեծ ծրագրեր են իրականացնում։ Նո, փոխհատուցումների մասով ճիշտ է, վարչապետը ասել է, որ այսքան միլիարդ դրամ, այսինքն բյուջեն կրկնապատկել ենք, չէ՞, ասել է Արցախի Հանրապետության կամ արցախցիների կոմունալ ծախսերը, չէ՞, տվել ենք, հիմա ես որպես արցախցի հայտարում եմ, որ իմ կոմունալ ծախսերս ես եմ տվել, ու կարան տա փաստացի չեկերով բանով ասեմ, ես որպես արցախցի իմ կոմունալ ծախսերս ոչ մեկ չի տվել, ու դաժե որ վերջում էլ ասում է Հայաստանի Հանրապետության հարկ վճարած քաղաքացիների միջոցներով, դա էլ բավոշե չգիտեմ, այդ ինչ է նշանակում, էլի, դա էլ բավոշե ինչ-որ բան է նշանակում, այս դա մենակ կապում եմ նրա հետ, որ մեկ անգամ եւս էլի լարվածություն աստեղծում, ուրիշ ոչի բան չի լինում, ինչ վերաբերում է փոխհատուցումներին, նո ես օրինակների վրա կդրեմ, ես ունեմ ներկայացրած փոխհատուցում, տենց մի մեծ գումար էլ չի, 1,130,000 դրամ գումար, բայց մինչև այսօր ոչ ձեն, ոչ ձուն, բայց անդե խոսում ենք 25 միլիարդ դրամ այդ բանկերի գումարներին, չէ, փոխանցել, այդ չգիտեմ, այդ հարկային կազմավարկային կազմակերպությունները եւ այլն եւ այլն, չգիտեմ, դե եթե այդքան գումարը փակել եք, բայց այնա մարդ կա հենց կոնկրետ ինքը հադրութեցի է բանկում ոսկին գրավ դրած է եղել, բայց միջև հիմա ոչ ոսկին են տվել, ոչ էլ այդ ինքն էլ գրավ դրած է 140,000 դրամի դիմաց, տես մի հատ մեծ մի հատ գումար էլ չէ, եթե ասենք էսի, էսա չգիտեմ հիմա, այդ 1,000,000 չգիտեմ ինչքանը որ ասացիք, ինչի համար են ձեզ վճարել, խանութ է եղել, անհաձեռներից եմ եղել, խանութ է եղել, խանութի մեջի գույքն է եղել, գույքը գնահատել են 20% մեջի եղած այդ բանից, ավելյալ, հա, ավելյալ ապրանքի արժեք հանել են, մնացածը որոշել են որտան, բայց Երևանում է, չէ՞, այո, բնակարանների վարձ այս կարգի փոխհատուցումներ ստանում են, ճիշտ ասած վերջի աջակցությունը պետության կողմից եղել է հունվար-փետրվար ամիսների համար, հունվար-փետրվար, որը որ սկսել են
տրամադրել է արդեն ապրիլ ամսի սկզբին, միջև այս օրել հալամարդկա չի ստացել, այդ խոսքը գնում է 20-40 հազարական դրամների աջակցության մասին։ Այս պահին ոչ մի աջակցություն չկա, թե Արցախում 4 ամսից ավելա ոչ մի աջակցություն ընդհանրապես չկա, չգիտեմ։ Իսկ Արցախում բնակարանների հատկացման մասին գուցե այս մասով Արցախում բնակարանների հատկացման մասով ասենց է, այսօր ճիշտն ասած շատ այնս թափով բան ագնում, շինարարություն ագնում, ես ինքս անձամբ տեսել եմ ինչ տեմպերով շինարարություն ագնում, մոտավորապես 3300 բնակարանների մասին խոսքը գնում, նու տեմպերին էլ ես չգիտեմ, տարբեր մարդկանց որ հետաքրքրում են, տեմպերին էլ բավականին արագ տեմպով գնում է, բայց 3300 բնակարանը շատ քիչ է, որովհետև մոտավորապես 9000 բնակարանի պահանջ կա, մոտավորապես 9000, նու հաշվենք, որ արդեն մոտավորապես 400 բնակարան արդեն տրամադրել են, արդեն սկսել են զոհվածների ընտանիքների բնակարանները տրամադրելը, սերտիֆիկատները տրամադրելը, որը որ դրական է միանշանակ, նու մեկ էլ վարչապետը ասում է քաշաթաղցիները հարցերը լուծել են, թե տենց ասել, չէ, այս վերջում այդ աղավնոյի մեկ էլ այդ քաշաթաղը բանը որ եղել է, դե քաշաթաղցիները հարցերը թե ոնց հալուծել չգիտեմ, բայց ամենայն դեպս քաշաթաղցիները որ մենք հետ բան ենք անում, հետաքրքրում ենք, նույն վիճակն է, ոչ մի բան չկա, էլ լուծած, այնքան որ օդում կախված, այսպես ասած բան է դառնում։ Իսկ որտեղ են իրանք այդ դեպքում, եթե Երևանում են, Հայաստանում են, ես ճիշտն ասած, ես չգիտեմ, ես չէ, բնակարան չեմ տվել, որ խոսում ենք իրենք էլ մեր նման, այսպես ասած, ով ոնց կարող ապրում, այլ մի խոսքով, չգիտեմ, միգուցե մեկը բարեկամի տանա, մեկը հեսա, մեկը նա, բայց իրենք հույսով են ապրում, օրինակ մենք բայց հույսով չենք ապրում, մեզ հույս չեն տալիս, ասա ես ախանդիրը, այսինքն իրենք հույս ունեն, որ ասա հայա հա, այդ հիպոտեկային այդ ծրագիրը կգործի իրենց համար ու իրենք բնակարանի տեր կդառնան, էլ ինչ-որ մի բանի տեր կդառնան, բայց մեզ ընդհանրապես ոչ մի հույս չեն տալիս, մեզ պարտադրում են, որ ասինքն մեր իրավունքները հաշվի չեն առնում ու մեզ պարտադրում են, ասում են դուք պարտավոր եք գաք, ձեզ մենք ստեղ ենք ապահովելու, Ղարաբաղ ենք ապահովելու, հեսա, դե պարզ է, բնական է, եթե մարդ արդեն 2 անգամ տունը կորցրել, չգիտեմ, 3-րդ անգամ էլ կորցնի, մի քիչ էս էլ չէ՞լի տրամաբանական, էս է խնդիրը։ Հունիսի 30-ին Արայք Հարությունյանը ազգային ժողովում ասաց, որ բնակիչները պետք է Բերձորից դուրս գան եւ դա կապված է ալիտրանքային ճանապարհի գործարկման հետ, 3 տարվա ընթացքում պետք է Հայաստանը Արցախին միացնող նոր ալիտրանքային ճանապարհը արդեն պատրաստ լինի, ինչ կասեք այս մասով, Բերձորցիների հետ խոսել եք երբևէ, կան արդյոք ձեր մեջ նաեւ Բերձորցիներ, Բերձորից տեղահանվածներ? Մեր մեջ Բերձորից տեղահանվածներ ճիշտ ասած չկա, չեմ էլ շփվել այդ մարդկանց հետ, բայց ինչ մնում է Արայիկ Հարությունյանի ասածին, Արայիկ Հարությունյանը դե ասել է ամենաապահով, չէ, տենց է, չէ ասել, ամենաապահով, ամենավստահելի ճանապարհն է, ինչպես որ 2020 թվականին ասել է Արցախի, ոչ միայն Ստեփանակերտի օդն է փակ, այլ ողջ Արցախի օդը փակ է, չէ, ասել է, չէ ինքը, դե հիմա չգիտեմ, ինչքանով հավատանք, ինչքանով Արայիկ Հարությունյանի ասածները հիմք վերցնենք, ես չգիտեմ, ես ամենայն դեպս հանդեպ չեմ բնակվում, չեմ էլ պատրաստվում բնակվել, դրա համար էլ չգիտեմ, չեմ էլ կարա էլի կոնկրետ գնահատական է տան իրեն ասածները։ Այսօր այստեղ հիմնական հադրություններն եք, չէ՞, այսօր հադրություններն եք, մեկ էլ քանի մարդ կա, ովքեր այդ խնդիրներն ունեն, որոնց մասին խոսեցիք։ Այսօր այ տեսեք, այսօր 6000-ից ավել մարդ Հայաստանի Հանրապետությունում տարբեր մարզերում, մեծամասնությունը Երևան քաղաքի հարակից մարզերում են վանարած, ապաստանած, հիմնականը արդեն կարելի ասած այդ իրենց ապրուստն է, այս այնա 2 տարի է մարդիկ, մեր ժողովրդն է սաղ աշխատող ժողովրդ են, իրենց ապրուստը արդեն մինձև էր հայթայթում են, իրենց տեղ կարելի է ասած գտած են, բայց էլի կարիք կա ինչ-որ մի բանի, էտի հիմնականը բնակարանի խնդիրն է, եթե մարդկանց գոնե աջակցեն այդ մարզերում, չգիտեմ ինչ-որ մի բաներից օգտվեն, այդ մարդիկ էլ տեղ կայանան, մեկ է, այդ մարդկաց մեծամասնությունը արդեն կայացած է, մարդիկ չգիտեմ, ստեղ արդեն աշխատանքի անցած են,
բարձր վարձատրող աշխատանքներ ունեն մարդիկ, ես չի ասեմ, չի գիտեմ, էլի ապրում են, բայց այդ կարիքը, այդ բնակարանի խնդիրը նախադուկ ունեն, ես է։ Ուրեմն, ինչպես ձեզ հայտնի է, արդեն երրորդ օրն է մենք կառավարության շենքի դիմաց մեր բողոքի ակցիաներն ենք հատում, հիմնական երկու պահանջով, ըստ այդ պահանջների ունենք 4 հատ հարց մեր կառավարությանը, այսօր պետք է խնդրենք մեզ ընդունեն, որ մեկը քաղաքական բլոկից մեր հարցերին պատասխանելու համար։ Մեր հիմնական պահանջները նորից կրկնեմ, Արցախի կարգավիճակի, հայկական կարգավիճակի ճշտումն է եւ մեզ Արցախից մեր բնակավայրերը տեղահանված Արցախում եւ Հայաստանում բնակվող քաղաքացիների փախստականի կարգավիճակ դրամադրելու հարցը։ Որոնք են մեր 4 հարցերը, որոնց կուզենայինք մեր կառավարությունը հստակ պատասխան տա։ Առաջինը, մտածում են արդյոք մեզ մեր հայրենիք վերադարձնելու մասին, եւ եթե ոչ, ապա ինչու։ Սա կապվում է Արցախի կարգավիճակի հետ, որովհետեւ եթե Արցախի կարգավիճակ չտան, մենք ոչ միայն չենք վերադառնա Արցախ, այլ պետք է աշխատենք Արցախի մեր հայրենակիցներին հանեք այնտեղից, որպեսզի չդառնան ապագա գենոցիդի մշակում։ Երկրորդ հարցը, պատրաստում ես փախստականի կարգավիճակ տալ, եթե ոչ, ապա ինչու։ Սա նույնպես կապված է Արցախի կարգավիճակի հետ, որովհետև դուք գիտեք, որ նոյեմբերի 9-ի զիբիլ թղթում գրված է, որ փախստականները վերադառնում են իրենց բնակության վայրերը։ Եթե մեզ փախստականի կարգավիճակներ չտան, վաղը Ալիևը ասելու է, դրանք Հայաստանի կարգավիճակով Հայաստանից այստեղ տեղափոխված ժամանակավոր քաղաքացիներ էին եւ գնացել են իրենց հայրենիքը։ Երրորդը, միջև ես հարցերը լուծելը երկարարկես ժամկետում, պատրաստում են արդյոք բնակավայր սարքել Հայաստանի Հանրապետությունում փախստականներին տեղավորելու համար, եւ եթե ոչ, ապա ինչու։ Եվ երրորդ հարցը, եթե ես բոլոր հարցերի պատասխանները ոչ է, նրանք բնականաբար կարող են ասել, որ մենք չենք կարողանում փախստական համայնք պահել, պատրաստում են արդյոք մեզ արտահանձնել որևէ այլ երկրի խնամքի։ Այս հարցերի պատասխանները կուզենայինք ստանալ կառավարությունից։ Դե բնականաբար, եթե այս բոլոր հարցերի պատասխանը ոչ է, ապա կարելի է նաև նրանց ուղղել 4-րդ, 5-րդ լրացուցիչ հարցը. ինչպես են իրենք պատկերացնում իրենց պաշտոնավարությունը, եթե չեն կարողանում ապահովել իրենց քաղաքացիներին, կամ եթե իրենց քաղաքացիներ չեն, ապա հայ ազգաբնակության պահանջներին։ Այսքանը, հիմա պետք է խնդրենք, որպեսզի կառավարությունից որևէ մեկը ընդունի մեզ ցանկալի կլինի քաղաքական բլոկից, այնուհետև եթե էլ չանեն, մենք երևի մեր գլխի ճարը տեսնելու համար մենք ինքներս պետք է արդեն փորձենք դիմել միջազգային կազմակերպություններին, ասենք ՄԱԿ-ին եւ մնացած պետությունների դեսպանատներին, ասենք Ֆրանսիային, Ամերիկային եւ այլն։ Ես Արցախից փախստացի փախստական եմ, Լևոն Հայրյան, եւ փախստականների հարցերով զբաղվելու համար մեր հայրենակիցներին օգնելու համար հիմնադրել եմ Հանուն Հադրութի հասարակական կազմակերպությունը, որի նախագահն եմ։ Հայրյան, տեսեք, կարգավիճակի մասին եք ասում, բայց հարցն այն է, որ Նիկոլ Փաշինյանն է արդեն բավական տևական ժամանակ է հայտարարել, որ մենք գնում ենք անհրաժեշտ է նվազացնել կարգավիճակի նվազացման մասին։ Գիտեք, մեր լրագրողները մի անգամ հենց այստեղ նույն հարցը տվել են ինձ։ Այստեղ չէ։ Այդ կարգավիճակի մասին ես խոսել եմ ընկերներ, կարգավիճակը ընդ որում Նիկոլ ինչ է ասում, ասում է, մեր միջազգային գործընկերները ասում են, իջացրեք կարգավիճակ, եկեք քննարկենք, տեսնենք ովքեր են այդ միջազգային գործընկերները, ասում են կարգավիճակ քննարկենք։ Միջազգային գործընկերներից Նիկոլ Ղարաբաղի հարցով պետք է առնչվի հիմնականում Մինսկի խմբի համանախագահները, ճիշտ է։ Մինսկի խմբի համանախագահներից մեկը Ֆրանսիան, պատերազմի ավարտից անմիջապես հետո ճանաչել է Արցախի անկախությունը պարլամենտի մակարդակով, ճիշտ է։ Ընդ որում
94 թվի սահմաններով, այսինքն մտածել, որ Ֆրանսիան կարող է պատահի, Ֆրանսիան կարող է պատահի առաջարկած լինի ինքը բանի կարգավիճակի նշաձողի իջեցում, սուտ է, որտեղ նրանք մեզանից ավելի, ֆրանսիացիներ մեզանից ավելի ոչ մի թիզական դուրս եկավ, Ֆրանսիան 94 թվականի սահմաններով ճանաչելով հասավ. Ամերիկայի պաշտոնյաների հայտարարությունը դուք երևի լսել եք, անձամբ ես էլ ասեմ, որ հանդիպում եմ ունեցել Ամերիկայի դեսպանատան աշխատողների հետ. Երբ եք հանդիպել? Երևի ապրիլի վերջին քաղաքական և տնտեսական հարցերով բաժնի աշխատողների հետ հանդիպել եմ, նրանք պարզապես տարակուսված էին, ինչ ասել է բանի իջեցում։ Եվ ինչն էր հետաքրքիր, մի հատ հետաքրքիր հարցեր տվեցին, ասում են, իսկ Արցախում ինչ ստորագրություն չէին հավաքում Ռուսաստանին միանալու համար, ես ասացի, այդպիսի բան չկա, ժողովուրդ այդպիսի բան չէ, մի երկու ցնդած իրաց գլխից բան են հայտարել, ես և հարցերից և քննարկումից հասկացա, որ այս մարդիկ անպայման Արցախը Հայաստանի հետ են ուզում տեսնել, ես այդպիսի զգացողություն ունեցա, էլի, այսինքն մնում են Նիկոլ Փաշինյանի միջազգային գործընկերները, մնում են Ալիևը, Էրդողանը և Ռուսաստանը, որոնք Ռուսաստանը դե ամենաբարձր մակարդակով հայտարել, որ Արցախը այլևս չկա, Ադրբեջան է, նու Ալիևի ու Էրդողանի երազանքները գիտեք, նրանց նշանառության կետը ոչ թե Արցախը Ստեփանակերտն է, այլ Երևանը, նրանց երազանքները հայությունը վերացնեն։ Եվ սրանք մեր կառավարության միջազգային գործընկերներն են։ Պարոն Հարյան, վերջին իր ասուլիսի ժամանակ Նիկոլ Փաշինյանը հարցած ասուլիսի ժամանակ ասել էր, որ այն տարածքները, որոնք Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի սահմաններում չեն եղել, պետք է հանձնվեն Ադրբեջանին, այդպիսի պայմանավորվածություն կա Ադրբեջանի հետ, իսկ հունիսի 30-ին արդեն Արեգարությունն հաստատեց, որ Բերձորի բնակիչները պետք է դուրս գան Բերձորից, այլ տրանք որպեսզի կրկին Ադրբեջանը վերահսկողության տակ անցնի, ասաց, որ Աղավնոյի շուրջ բանակցությունները դեռևս շարունակվում են, ինչպես կա, ինչ կասեք այս երկու հարցերով? Եթե ձեր ասած այդ երկու մարդիկ հայ են և ներկայացնում են հայկական պետությունների ղեկավարությունը, ապա ես դժվարանում եմ մեկնաբանություն տալ, ոչ կա հայ այդպիսի բան ասի, նույնիսկ ամենամեծ վախի դեպքում հայ այդպիսի բան չպետք է արտահայտի, բայց կարծում եմ նրանց գործողությունն արդեն վաղուց անցած, նախանցած տարվա նոյեմբերից մենակ մի բան ուղղորդում, վախը։ Մեր գյուղում մի հատ բան կարգեր գերեզմանակար կար, ինչ որ հին մարդ կոշտի էին ասում, ասում են, որ մեկը վախենում էր, տանում են այդ գերեզմանատան վրա ջուր էին, տանում են վախը, վախը Ղարաբաղի լեռան երկարենք, մի հատ տենց տեղ պտնի տանենք այդ երկուսի վախը երկարենք, որպես այդպիսի հայտարություն են չէ։ Հիմա ինձ հետաքրքիր է մեր ժողովրդի գնահատականը, էլի ժողովուրդը պետք է իր խոսքը ասի, ժողովուրդ չի ուզում ասի իր խոսքը, թմրել նստել է, ինչ ա ուզում չեմ հասկանում, եթե պետության ղեկավարը անում ա ոչ ազգային հայտարարություն, ապա նա ինքը չպետք է աշխատի, էլի, բանը նայեք Նիկոլի ձեռագիրը ինչքան ա Լևոն Տեր-Պետրոսյանի ձեռագրի նման, ես հիշում եմ Լևոնը ասում էր, մեկը այս հարցը չի ստացվելու, բայց կռիվ էր տալիս պրեզիդենտ դառնալու համար, ինչ ես ուզում պրեզիդենտ դառնալու, այդ հարցը չի ստացվելու, գնա այն կողմ, էլի, ինչ եք խանգարում մարդկանց, այդ հարցը դու եկել ես այդտեղ, որպեսզի ազգային հարցերը լուծես, ազգային հարցերը չես լուծում, ցտեսություն ասա, ես ա բանը, մեկնություն չկա, չեմ կարող բացատրել, ինչ են ուզում, չեմ էլ կարող բացատրել, ուզում են նրանով ցույց տան, որ հայերի մասին ավելի շատ են մտածում, իրանք այդպես են ներկայացնում, ձեզ Նիկոլը պարզաբանը մեկնաբանում է, որ կռիվ կլինի, թե չէ, ու ես որպես մարդ մտածում եմ, որ սա ավելի շուտ բացասական երևույթը Արատա, սրանք իշխանության են հասել ու իշխանության քաղցրությունից պատրաստ են նույնիսկ ազգը վարի տալ, մենակ թե իրանց աթոռներին նստել, ես մեկնաբանությունը կարող եմ տալ։ Պարոն Հարյան, արդեն դիմել եք կառավարությունը, որ կառավարությունը ձեզ ինչ-որ մեկ հանդիպի։ Ես գործընկերներին ասացի, որ բանի ոստիկանության այդ բանակցություն վարի, որ ասեն, որ ընդունեն մեզ, հիմա կսպասենք, տեսնենք ընդունեն թե չէ։ Ինչ ակնկալիքներ ունեք կառավարությունից, ասես ձեզ ընդունեն, ինչ կպատասխանեն, ինչպես պատասխան ձեր հարցերին։ Նու նախ ներկայանամ Աշոտ Հարությունյան, Շուշի քաղաքի բնակիչ, փաստորեն տեսեք, մենք արդեն 7-րդ օրն է, ակցիաները նույնիսկ վերսկսել ենք, խնդիրը ինչու՞մն է, խնդիրն անում է, որ
լռության է մատնում մեր հիմնական պահանջը, այն է փախստականի կարգավիճակի տրամադրումը։ Սա պահանջը դա է, հույս ունենք, որ կառավարությունը կամ որևիցե կառավարության մի վարչություն հարկը համարեն ընդունել մեզ և լսել մեր պահանջները։ Պարզապես գիտեք ինչն է ցավալի, որ մարդիկ չեն հասկանում, եթե դուք արդեն քաղաքական ապաստան եք տվել բնակչությանը, որոնք որ եկել են Հայաստանի Հանրապետություն, ապա ինչն է խանգարում փախստականի կարգավիճակի տրամադրումը։ Այս է զարմանալի, որ ինչու չեն գնում դրան։ Սա միևնույն է, թե տեսեք, հիշում եք 44-օրյա պատերազմի նախորյակին փաստորեն ազգային ժողով գումարվեց և թվում էր, թե այսպես կընդունեն Արցախի անկախությունը։ Ամեն ինչ ասում էր, որ գնում են դրան, բայց չընդունեցին, արդյունքում եղավ պատերազմ։ Այսինքն, սա նշանակում է, մենք չգիտենք մեր հարևանի բնավորությունը։ Մեր հարևանին, եթե մի փոքրիկ զիջում գնացիր, ինքը անդադ զիջումներ է քեզնից կորցնում։ Այս պարագայը մեր պայքարը հենց ուղղված է Ադրբեջանի դեմ, իր սուր ծայրով։ Այսինքն մենք Ադրբեջանի կառավարության ենք հասկացնում, որ այո, Հայաստանի Հանրապետությունում էլ կան փախստականներ, այնպես չէ, որ բոլոր փախստականները Շուշիից, Հադրութից տեղափոխվել են Ստեփանակերտ և այլ բնակավայրեր, երբ որ մեզ ասում են շատերը, բա գնացեք Ղարաբաղ, այսպեսի արտահայտություններ ողնել կան, հա ախպեր, ես գնում եմ Շուշի և Հադրութ, ես գնում եմ այդտեղ, ես չեմ գնում Ստեփանակերտ, ինձ Ստեփանակերտում անելիք չունեմ, ես անելիք ունեմ Շուշիում, ասեն ձեզ, որ մարդկանց որպեսի հանգստանան, որտեղ մենք նայում ենք մեր այս եթերների կոմենտներում, ինչ կոմենտներ են գրում, հետաքրքիր է, իրենք դրդում են մեզ, որպեսի մենք ավելի լուրջ վերաբերվենք այս ամենին, երբ որ մարդը այդպեսի կոչ է անում, դե գնացեք ձեր Ղարաբաղ, ինքն էլ չի հասկանում, որ ինքը ավտոմատ ընդունում է, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն գոյություն ունի։ Այս է, և սա շատ կարևոր է, եթե գոյություն ունի Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն և այդ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարածքի բնակավայրերը զարթվել է ադրբեջանական զարթիչների մեղքով և խաղաղ բնակչությունը պատերազմական ժամանակաշրջանում տեսել է, որ Ստեփանակերտում աժիոտաժ է տիրում, անվտանգ են համարել գալ Հայաստանի Հանրապետություն, պատերազմից հետո էլ մենք ենք եկել, արդեն մեր ընտանիքներին միացել այստեղ։ Այս պարագայում անշուշտ միակ պահանջը դա է, որ իրենք մեզ տան փախստականի կարգավիճակ, որպես մենք ունենանք հնարավորություն Միացյալ Ազգերի կազմակերպության և այլ միջազգային հանրություններին պահանջել, որ այո, մենք փախստականի կարգավիճակ ենք ստացել Հայաստանի Հանրապետությունում, հիմա ձեզնից միջազգային կառույցներից պահանջում ենք, որպեսի Ադրբեջանից պահանջեք զորքերը հանեն Շուշիից և Հադրութից, որ մենք գնանք մեր բնակավայրերը։ Այս սա է ամբողջ պայքարի էությունը, մենք չենք ուզում փակագծեր բացել, որտեղ շատ լավ գիտենք, որ մեզ ավելի շատ Ադրբեջանում են լսում, քան ստեղ, այդ մենք գիտենք։ Այսինքն, երբ որ մենք ինչ-որ բան ասում ենք, մինչև մերոնք գործում են, Ադրբեջանում արդեն դրա դեմ հակակայելերը անում են, դրա համար մենք փակագծեր շատ չենք ուզում բացել։ Պարզապես գտնում ենք, որ մեր Հայաստանի Հանրապետության բնակչությունը պետք է հասկանան, որ մեր պահանջները հակաօրինական չեն, մեր պահանջները օրինական են, նորից շեշտում ենք, քանի որ քաղաքական ապաստան արդեն տրվել է փաստորեն, չէ՞, բնակչությունը եկել է ստեղա, դա ստացվում է, որ դու տվել ես քաղաքական ապաստան, եթե քաղաքական ապաստան տվել ես, ինչն է խանգարում, որպեսի 10 փախստականի կարգավիճակ։ Պարզապես ուզում ենք մեր փախստականների մեջ էլ վանել այն կարծիքը, որ Հայաստանի Հանրապետության կառավարության վրա ինչ-որ ճնշում կա, որ իրանք չեն ուզում այդ փախստականի կարգավիճակը տալ։ Այսինքն չեն տալի, որպեսի կանխեն ձեր հետագա պահանջը վերադառնալու ձեր բնակավայրերից։ Հիմա փաստորեն այդպես է ստացվում, որ և սա Ադրբեջանի օգտին է դառնում, եթե այդ բնագծում են մնում։ Այս տեսակետից ես նորից եմ ասում, Հայաստանի Հանրապետության կառավարությունից մենք սպասում ենք
aveli vestah khailelan en Azerbaijani nekatmam, votev Azerbaijan-e tesek arten Hayastani hanapetutyan taraski bnakavar en a gndakot zavtuma chanaparnere. Norits em asum, vochok chi kara iz nerkayasni ov Azerbaijan. Մենք նրանց հետ ապրել ենք, շատ լավ գիտենք նրանց բնավորության բոլոր գծերը։ Եվ մենք շատ լավ գիտեինք, ինչ բանակ է մտնում մեր խաղաղ բնակավայրերը։ Հիմա խաղաղ բնակչությունից պահանջ էլ ասել, բա դուք կռվեիք, բայց դրա համար կար բանակ։ Չէ՞։ Ցույց ամեն մեկս մեր զբաղեցրած պաշտոնները, մենք կատարել ենք մեր պարտականությունները, բանակն էլ պետք է կատարել իր պարտականությունները։ Հիմա չի կատարել կամ կատարել է լավ չի կատարել, էդի պարզումը այսօրվա հանգամանքի չէլի, փաստորեն Ղարաբաղի կեսից ավելին չկա, գտնվում է թուրքական օկուպացիայի տակ։ Եվ այս օկուպացիայից ազատագրվելու միակ ճանապարհը հենց Հայաստանի Հանրապետությունում ապաստանած այդ փախստականներին փախստականի կարգավիճակ տրամադրելու։ Երբ որ ասում են այլ երկ չկա, ես հլա կասեմ, որ Արցախի Հանրապետության սահմանադրության մեջ պետք է փոփոխություն մտցնել, շեշտել հայկական անվանումը, Արցախի հայկական հանրապետություն, որտեղ 21 թվականին մենք սխալ թույլ տվեցինք, երբ որ Ադրբեջանը մեզ պարտադրեց Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզ կարգավիճակը, ու մերոնք չընդգծեցին, որ դա հայկական է անվանումի մեջ։ Եվ երբ որ ես օրինակ միջազգային հանրության գործիչներին ես հանդիպած եմ, մարդկանց ասում եմ, դուք մտածում եք Ադրբեջանի կազմում ինչու են երկու ինքնավար միավորումներ ստեղծվել Ադրբեջանում՝ Նախճիվան ինքնավար հանրապետություն և Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզ։ Դուք մտածում եք ադրբեջանցուց Ադրբեջանի մեջ ադրբեջանական ինքնավարություն են տվել։ Սիկա այսպիսի բացատրություններ արկա, այս տեսանկյունից նաև փաստորեն մենք օգնություն ենք առաջարկում մեր կառավարությունը այն հարցերում, որոնք որ իրանց կողմից չի իրականացվում։ Մենք պատրաստ ենք մեր ունեցած մտքերով կիսվել կառավարությանը, ինչպիսի լուծումներ ենք մենք տեսնում, թող իրանք դատեն, եթե այդ լուծումների մեջ կան այնպիսի գծեր, որոնք կարելի է ունենալ, ընդունեն իրենց մարտավարության մեջ Ադրբեջանի հետ բանակցությունների սեղանի շուրջ նստելու։ Հիմա եթե ասում են, բա գնացեք ձեր Արայիկից պահանջեք, ստեղ այդպիսի զրույցներ անում են մեծ մասը, հիմա ես ձեզ ասեմ, բա լավ, եթե Արայիկ Հարությունյանին պիտի մենք պահանջենք, ինչու Արայիկ Հարությունյանը չգնում միջազգային այդ բանակցությունների, ինչու Հայաստանի Հանրապետությունն է գնում այդ բանակցությունների, երբ որ բանակցությունները պետք է անցնեն Ադրբեջանում Արցախի Հանրապետության նախագահ։ Ստացվում է, որ չէ, այստեղից է, չէ՞, ինչ որ բանալի հարցի լուծում։ Այս տեսակետից է, որ մենք գտնում ենք, որ ճիշտը այստեղից է ճնշում գործադրելը, որտեղ թե Հայաստանի Հանրապետությունը ինչ որ բան որոշվի, այդ որոշումից էլ այնտեղ կոնկրետ որոշումներ կընդունվեն։ Այնտեղ էլ մենք ունենք առաջարկներ առած, այդ ուղղությամբ մտածում են, երբ որ մարդիկ ասում են, բա օգնությունները 40 հազարները, մարդկանց ասում ենք, այդ ինչպես է 20 հազարը 40 հազար դառնում, պայքարել ենք, չէ՞, մարդկանց գնացել ենք, հասկացել ենք, որ եղբայր, եթե դու չես ուզում, որ այս մարդը լքի Հայաստանի Հանրապետության տարածքը, թողի գնա այլ երկիր, դու պետք է իրեն գոնե որոշակի աջակցություն ցուցաբերես, որ ինքը զգա, որ իր պետությունը իր մասին մտածում։ Վերադառնալ Ստեփանակերտ, դուք ուզում եք, ասում եք, ես ուզում եմ գնամ Շուշի հատուտ, հիմա կառավարությունն էլ ասում է, որ այ եթե անվտանգության հարցերը լուծվեն արցախցիների, հարցը լուծված կհամարի, հիմա դուք կարծում եք, որ անվտանգ կլինի այսօրվա Շուշիում, եւ այսինքն կան նման որևէ տարբերակ, դիտարկում եք դեմ անվտանգության անվտանգ լինելու եւ այնտեղ ապրելու հնարավորություն։ Քիչ առաջ դուք մի հիանալի արտահայտություն ասացիք, եթե, ասինքն, եթե անվտանգություն լինի, այդ եթեն ով պիտի այդ անվտանգությունը ապահովի, եթե ոչ Արցախի Հանրապետության զինված ուժերը, եթե ոչ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը, որից հետո խաղապահն է, խաղապահ, ընդամենայն խաղապահ, ինքը չի եկել ոչ մեր օգտին հարց լուծելու, ոչ Ադրբեջանի օգտին հարց լուծելու, ինքը եկել է կասեցնելու հետագա ընդհարման խորացում,
Այսինքն պատերազմի փաստորեն այս փուլը էլի դադարեցրեց որոշակի ժամանակաշրջան, մարդիկ էլի մտել են սին հույսերի մեջ, որ խաղաղություն են լինելու, ես ձեզ ասեմ, որ պետք է պատրաստվել ապագա պատերազմի, ապագա պատերազմի, որը լինելու է, որտեղ հիմա էլ տարածքային պահանջներ մենք ասում Ադրբեջանի հանդեպ, որտեղ Ադրբեջանը օրինակ զարթել է իմ բնակավայրը Շուշի։ Ես բնիկ շուշեցի եմ, երբ որ ինձ ասում են, ասեմ եղբայր, ես ուզում եմ իմ հայրենի Շուշի։ Թող ադրբեջանցիները թողնեն իրանց բանակը, թող հեռանա, ես իրանց խաղ բնակչության դեմ որևիցե բան չունեմ, բայց իրենց զավթիչ բանակը և թուրքական զավթիչ բանակը, որ գտնվում է Շուշիում, պետք է հեռանա։ Հիմա Երևանն ես տենց այդ ներկությունները չեմ տիրապետում, որ ասեմ, թե դա ինչ կարող է։ Իսկ որ ձեզ խնդրեք կարակ մեծ մի մարդ ասեք, ասեք որ մարդիկ մեծ մի մարդ օրինակ քաղաքական բլոկի դեպի ու ունիք, ասեք որ դե մարդիկ դեզ հարցը բարձրացան, միշտ լսում ենք, թե չէ որ ցենց գնաց կարող է երկու տարի հետո ասենք ի կռիվել չի եղել Ադրբեջանից քի չի հարձակվել, այդ մտավախություններն է, այսօր մտավախություններ են հադրութեան ու դուր չկա Շուշիան ու չկա այսօր, այդտեղ զգում ենք որ մեր երկրում ենք, աշխատանք բանկա դե սենց էլի մարդիկ աշխատում է, մարդիկ դեր չեն աշխատում, որոնում են մարդիկ աշխատանքները, որոնում են, որտեղ ասենք այն աշխատավարձերը, որ ասենք մարդ տեղավորված աշխատում էր, մեկ էլ տեսել ու այդ աշխատավարձը չի հերիքում, այս բարձրացված բնակարանային վարձերը, դրան մարդիկ դուրս են գալիս ավելի բարձր աշխատավարձով աշխատել, որպեսզի կարողանան այդ բնակարանը։ Դե հիմա տեսեք, օրինակ ես տալիս էի 100,000, հիմա բարձրացել է 150,000 դարձել։ Մի քիչ է որ գնա էլի է բարձրացնել, ու գիտենք էլ այդ տենդենցին ոչ ա գնա։ Ինչ եք առաջարկում դուք պարոն Քերոբյան քաղաքացիների, ամեն դեպքում մոտեցել են ձեզ, ինչ որ սպասելիքներ ունեն, ասենք ինչ կարա չէ։ Հա, ուզում եմ իմանալ ինչ ունեք, որպես քաղաքացիություն չի, ու ես հեչ մասնագետ չեմ այս հարցի, հոստացա որ քննեմ գործընկերներին, որ կան հանդիպեն, անպայման կհանդիպեն։ Շնորհակալություն։ Մեկ ոչ աշխատանք ունեք, ոչ մի բան ունեք, մեր երեխեքը դպրոցական երեխեք են, չեք իմանում թե ինչ անեք, ոնց անեք, մի խոսքով մեկ տուն եք ուզում, մեր հողն եք ուզում, թող մեր հողը տան մեզի, մեկ գնանք մեր տունը ապրենք, չեն տալի, գոնե ստեղ մեզի ապահովեն, մի բանով ապահովեն, սենց չի լինի։ Երեք պատերազմ եմ տեսել, Բաքվից փախած եկած եմ, ցավը տանեմ, Ղարաբաղում տուն տեղ եմ ստեղծել, ամուսնուս կորցրել եմ 90 թվերի պատերազմին, 92-ին ամուսնուս կորցրել եմ, 14 թվից տեղես է մահացել, էլի կապիտան այլ էլ մահացել է, հիմա այս պատերազմնա, չես հասկանում, ես ինչ ա կատարում, ես տուն եմ ուզում, այս տարիքի մարդ ընգած փողոցների ման եմ գալի, թե տուն, ոչ գիշեր եք քնում, ոչ ցերեկ եք քնում, երեխեքն էլ են, մեր կոզի փոքր են, մեր Ղարաբաղն եք ուզում, մեր տունն եք ուզում, ասում են Ստեփանակերտ, 5 անգամ գնացել եմ Ստեփանակերտ, տուն չկա, որ դուցվում վերցնեմ, որ ապրեմ, որ վարձ չտամ, տամ վարձերը բարձրանում ա, կոմունալները բարձրանում ա, թոշակ եմ ստանում, թոշակով ես ինչ անեմ, 44 օր երեխես չի երևացել, իմացել եմ, թե բանա, արդեն չկա, 3-րդ տղեսա, էտել կործնեք ու պրծ, հա։ Ինչ են ձեզ ասում, ինչ որ ոչ մի բան չեն ասում, չկա, գնացեք Ղարաբաղ, գնում եք Ղարաբաղ, գնացել եմ, 5 անգամ գնացել եմ, օրը 10,000-ով, օրավարձով 10,000-ով ես լիշն ես մնացել, ինչա ինչա մի թուղթ պետք ա վերցնել, տենց բան ա լինում, մեր հողերը տամ մենք գնա։ Փոխհատուցումների մասին են, փոխհատուցում չկա, երկու տարի ա ես ստեղ եմ, երկու տարի ա ես ոչ մին օգնություն, ոչ մին փոխհատուցում չեմ ստացել, ոչ տան կոմունալ եք ստացել, ոչ տան վարձ եք ստացել, ոչ մի բան, ոչ մի բան մեկ չեք ստացել։ Հիմա կարծում եք այս ակցիաները ինչ-որ հարց կունենան։ Հա, տենակ ինչ ա դառնում, տենց չի լինի, տենց չի լինի։ Բայց տեսեք Նիկոլ Փաշինյանն ասում է, որ երկու անգամ ավելացրել է Արցախին աջակցությունը, ուրա, որ մեկ չեք տենում, ուրա, որ լիներ, ես կգամ ասեմ, ես տան վարձ չեմ ստացել, թե կոմունալ չեմ ստացել, ձմերը կոմունալները գալիս է հասնում, դուք էլ երևի կմանաք ինչ գիներին է հասնում, այդ ձմերը, հա հիմա մի քիչ կանոմ է, կանոմ ասում եք, որ յոլա գնաք,
բայց կարաս երեխան ասես, «Էս մեկը միկ է, էս մեկը միկ է»։ Կարաս ասես, չես կարա, չէ, երեխա է, ուզում է։ Չի հասկանում։ Բայց մեկ որ մեր տունն է գրել, ամեն ինչն էլ լել ամենցի։ Ամեն ինչ։ Կոզի ամուսնու, ես 4 երեխա եմ պահել, առանց ամուսին եմ պահել։ Իմ երեխիս չի զգացել, որ իրան հերը չկա, հա, զգացել ան հենց, բայց չի զգացել, որ պակասություն ունի։ Որևէտև ստեղծել եմ, արել եմ։ Այս տարիքին ես գնացել եմ, աշխատել եմ, երեխեքին պահել եմ։ Բայց հիմա ոչ մի բան չկա։ Հիմա մենակ սրտի ցավ է, երիշ ոչ մի բան, դատարկություն ու սրտի ցավ։ Ով կարա դե հենց ապրի, կարա կապրի, ոչ մեկը։ Ստեփանը գերտում էլ բնականն է շինությունը։ Էդի սախսուտ բան է։ Սախսուտ բան է։ Սարք հաստներին էլ Թուրքի սահմանում են սարքում։ Ինչի համար։ Ես գնալու եմ Թուրքի սահմանում ապրեմ, հա՞։ Որտեղից խփի պրամոյ Պապադանյանը։ Ում համար են սարքում։ Թուրքի համար, թե Լաչինա ջամփին, որ ասֆալտապատում են, ինչա ինչա պետք անդեղով անցնի, թուրքի ավտոներին դեղով անցնի, հա՞։ 4 ժամ տաղնացնում են ճանապարհին մեզիթա, թուրքի կալոնան պետք է անցնի, չեն ասում թե գրքի երեխա կա, ինչ կա, ինչ չկա, ինչի համար։ Մեզ համար ճամփա սարքին, այդ տեսեք թուրքերի ինչ ճամփ էին իրաց համար սարքում։ Հադրութիս դեպի Շուշի տեսի ճամփային սարքը, որ 3 տան կա անցնում։